որ կարող է առաջին դպրոցը։ Դու երբ հայ եկել է, այդ այս շենքում նստած եղել մեկն է։ Գնդակից։ Ոնց տպավորվել է կամ ունենաս տարածում։ Եվ տեսել ես իրական Պատիժ և պատասխանատվությունը մեր մասով ծանրացնող հանգամանքներ չկան։ Որպես անձը բնութագրող հանգամանք հաշվի առնել այն, որ Վահե Ղուկասյանը նախկինում դատապարտված չի եղել։ Ելնելով վերը նշվածներից և ղեկավարվելով Հայ քրեական օրենսգրքի 54, 354 հոդվածի 3-րդ, 4-րդ, 5-րդ կետերով միջնորդում եմ. Վահե Ղուկասյանին մեղավոր ճանաչել Հայ քրեական օրենսգրքի 104 հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործություն կատարելու համար և նրան դատապարտել 12 տարի ժամկետով ազատազրկման։ Վահե Ղուկասյանին մեղավոր ճանաչել Հայ քրեական օրենսգրքի 34, 104 հոդվածի 2-րդ մասի 6-րդ կետով նախատեսված հանցագործություն կատարելու համար և նրա նկատմամբ որպես պատիժ նշանակել ազատազրկում 12 տարի ժամկետով։ Վահե Ղուկասյանին մեղավոր ճանաչել Հայ քրեական օրենսգրքի 235 հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործություն կատարելու համար և նրա նկատմամբ որպես պատիժ նշանակել ազատազրկում 2 տարի ժամկետով։ Հայ քրեական օրենսգրքի 66 հոդվածի կարգով պատիժները մասնակի գումարելու միջոցով վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 22 տարի ժամկետով։ Ընտրված պահպանման միջոց կարողանում է թողնել անփոփոխ մինչև դատավճռի օրինական ուժի մեջ մտնելը։ Պատժի սկիզբ հաշվել Վահե Ղուկասյանի նախնական կալանքի տակ գտնվելու պահից՝ 2013 թվականի ապրիլի 25-ից։ Իրական ապացույցները տնօրինել օրենքով սահմանված կարգով։ Քրեական գործով քաղաքացիական հայց չի ներկայացվում։ Վերջացրի։ Սա գարի դեպքով գարի է, Լավ, Նստեք, նստեք։ Գարի դեպքով գարվել են, այ ջուրն է։ Ասեք, պարկեշտ է, ես ձեզ նախազգուշացնում եմ, նստեք։ Վստահ։ Սադամ եք։ Պաշտպանական ճարի համար ներկայացնում է ամբաստանի շահերի պաշտպան պարոն Արմինյանին։ Արդեն դատարանից ժամկետ է պետք ճարում նախապատրաստվելու համար։ Մինչև հաջորդ ուրբաթ օր, մինչև ամսի 11։ Քանի օր։ Դա ստացվում է 4 5 աշխատանքային, 5 աշխատանքային օր։ 5 կամ 6 աշխատանքային։ Ասանից Դուք ինչ սպասեք, պարկեշտ է։ Ձեր կարծիքը, Վահե Ղուկասյան, Իմ կարծիքը սրանք սատանա է։ Ասեք, Ուրիշ կարծիք չկա։ Ասեք, ձեր պաշտպանը ճարի համար ժամկետ ուզեց։ Այդ ժամկետը բավարար է, որ դուք էլ նախապատրաստվեք։ Այո։ Լավ, ինչ կարծիք ունեք։ Այսօր դատարանը որոշեց բավարարել պաշտպանական կողմի միջնորդությունը, պաշտպանական կողմի ժամկետ տրամադրել պաշտպանական ճարին պատրաստվելու համար և նշված օրվա ժամի մասին կհայտարարվի ուրեմն 5